Բարև ձեզ, աղջիկներ եւ տղաներ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու եւ ձեզ հետ 45 րոպե անցկացնելու, որովհետեւ ձեզ հանդիպելիս հիշողություններ են առաջանում իմ մոտ իմ նախկին կյանքի, երբ ես ինքս դասախոս էի եւ առիթ ունեի ամեն օր հանդիպելու եւ զրուցելու ձեր նման երիտասարդ եւ տաղանդավոր մարդկանց հետ։ Մանավանդ ուրախ եմ, որ մի քանի դեմքեր, որ տեսնում եմ այդտեղ, կարծես թե այնտեղ Լևոնին եմ տեսնում, որ հանդիպել եմ, ճիշտ է։ Ձերքով արեք, ովքեր որ Օլիմպիադայի մասնակիցները իմ մոտ էին եկել, Համլետը կար։ Ահա, ահա, շատ լավ։ Համլետը, Լևոնը եւ Աշոտ էր, թե Արսեն էր անունը։ Խաժակը եւ Ալբերտ։ Խաժակը եւ Ալբերտը, Ալբերտը ճիշտ է։ Բայց Խաժակը չկա դեմքը, չեմ տեսնում, ճիշտ է։ Շատ լավ։ Այսօրվա մեր հանդիպման իմաստը հետևյալն է։ Մենք բոլորս ապրում ենք հատուկ ժամանակներ, երբ որ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում կորոնավիրուսն է տարածվում, եւ մեզնից յուրաքանչյուրը փորձում է ապրել ոչ թե ինքնամեկուսացմամբ, որտեղ այդ բառը ես ուզում եմ շատ չօգտագործենք, այլ պահպանելով որոշակի հանրային հեռավորություն ուրիշներից։ Մեկուսացումը շատ վտանգավոր, որտեղ դուք մեկուսացած չեք, որտեվ ձեր կյանքի մի մասը արդեն վիրտուալ է, ինչ մեկուսացում։ Հետևաբար հանրային հեռավորություն ենք պահում։ Թվում է, թե դժվար օրեր են, թվում է, թե որտեվ ես կարծում եմ որևէ մեկի համար հանրային հեռավորություն պահելը, կենտրոնանալ իր վրա, իր աշխատանքի վրա, իրականում լավ բան է։ Մանավանդ եթե երիտասարդ ես, մանավանդ եթե մտածելու, սովորելու շատ բան ունես։ Եվ որպես օրինակ, քանի որ բոլորդ մաթեմատիկոս եւ ֆիզիկոս եք, հետեւաբար ձեզ համար Իսահակ Նյուտոն անունը արժեք ունի։ Եվ ուզում եմ ձեզ հետ տանեմ պատմության մեջ։ Ուրեմն համաճարակները աշխարհում նորություն չեն։ Մենք տեղյակ ենք վերջին մի քանի հազարամյակում բազմաթիվ համաճարակների եւ այդ համաճարակները տարբեր բնույթ են ունել, եւ բակտերիալ, եւ հիմա վիրուսային տեսակներ, բայց նրանք եղել են դարեր։ Եվ միջև առաջին եւ երկրորդ հազարամյակում, քանի դեռ անտիբիոտիկները գտնված չեն եղել բակտերիալ համաճարակների դեմ, պայքարի մի ձև է եղել հանրային հեռավորություն պահելը, այսինքն ինքնամեկուսանալը։ Եվ ինչի եմ ուզում ձեզ հիշեցնել Իսահակ Նյուտոնի կյանքը, որտեղ 1665 թվականին հերթական նույն բակտերիան, որ ամբողջ Եվրոպայում տարբեր անուններով պատտվում էր, տասնամյակներ Լոնդոն էր հասել, եւ Լոնդոնում սկսվեց այսպես կոչել Լոնդոնյան համաճարակը, որը կյանքից տարավ 100,000 մարդ։ Սա այն օրվա պայմաններում փոքր թիվ էր, որովհետեւ Եվրոպայում միլիոններով էին մարդիկ մահանում, եւ քանի որ այդ համաճարակը տարածվեց նաեւ շրջակա քաղաքները եւ եկավ եւ Օքսֆորդ եւ Քեյմբրիջ, 1665 թվականին օգոստոսի 8-ին Քեյմբրիջի համասանը փակվեց։ Այսպես որ ձեր համասանը միակը չի, որ փակվել է։ 1665 թվականին փակեցին նաև Քեյմբրիջի համասանը, եւ Քեյմբրիջի համասանի Trinity College-ի ուսանող էր Իսահակ Նյուտոնը, 23 տարեկան ուսանող էր, որին հրատապ առաջարկեցին, որպեսզի համասանը լքի, եւ Նյուտոնը հիշողություններ կան, որ շատ արագ հավաքեց, եւ քանի որ Trinity College-ի անդամ էր, խնդրեց ղեկավարությանը, որպեսզի քոլեջից մեծ քանակությամբ գրքեր իր հետ տանի, եւ ինքը վերադարձավ իր հայրական տունը Lancashire շրջանում, եւ մոտ 1 տարի այնտեղ էր։ Ուրեմն 1 տարի ինքնամեկուսացման, կարծում եմ Նյուտոնը իրականում ինքնամեկուսացված էր, որտեւ համարյա տնից դուրս չէր գալիս եւ ինտերնետ չուներ։ Սակայն այդ 1 տարին, հիմա մենք խոսում ենք Հայաստանում մոտավորապես 1 ամսվա մասին, եւ Նյուտոնը 1 տարի, եւ սակայն 1 տարվա ընթացքում Իսահակ Նյուտոնը հսկայական գործնեություն ունեցավ, մտավոր, միայնակ կարդալով ինքը դուրս էր գալիս տնից խանութից ուտելիք առնելու, եւ կողքի փոքրիկ խանութից, որը զարդեր էին վաճառում, գնում էր նաեւ փոքրիկ բյուրեղներ, եւ կասեմ թե ինչու։ Ամբողջ տարին մտածել, գիրք կարդալ, եւ այդ 1 տարվա ընթացքում փաստորեն Նյուտոնը առնվազն 3 ուղությամբ հսկայական հաջողություններ ունեցավ, մեկը մաթեմատիկայի, գիտեք, հիմքերը սկսած դիֆերենցիալ անալիզի եւ այլն Նյուտոնի հետ ընկապված նաեւ, Նյուտոն Լեյբնիցի, եւ երկրորդը հենց նույն օպտիկայի ոլորտում, որ
կողքի խանութից գրված փոքրիկ բյուրեղները օգտագործելով Նյուտոնը առաջինն էր, որ հայտնաբերեց, որ լույսը պարզ լույս չի, այլ կազմված է բազմաթիվ գույներից, որոնք սպեկտր են։ Պատկերացնում եք, այդ հանճարեղ մարդը այդ հսկայական հայտնագործությունը կարողացած կողքի խանութից գրված փոքրիկ ապակյա բյուրեղի միջոցով, որովհետև նա այդ մեկ տարին ինքնամեկուսացված մտածում էր բնության մասին եւ իհարկե լեգենդը կա, որ նույն այդ տարիներին էր, որ գravitացիայի տեսությունը ձևավորվեց Նյուտոնի մոտ եւ կապում են իրենց տան հայրական տան խնձորի ծառի հետ։ Բայց եթե ձեզնից որևէ մեկը այսօր գնա Cambridge եւ գնա Trinity College եւ Trinity College-ում կա Trinity College-ի ղեկավարի Mastery Lojan, որտեղ ինքը ապրում է։ Եվ Իսահակ Նյուտոնը վերադառնալով հետ Cambridge մեկ տարի հետո շատ արագ ուսանողից դարձավ պրոֆեսոր։ Հետո դարավ նաև Trinity College-ի ուրեմն ղեկավարը, Master-ը դարավ եւ ընդհանրապես Թագավորական Ակադեմիայի Royal Society-ի ղեկավարը եւ այլն եւ այլն։ Ուրեմն այդ մեկ տարին հոյակապ արդյունավետ էր Իսահակ Նյուտոնի համար։ Եվ այնքան արդյունավետ էր, որ նույնիսկ որպեսի հանրային կարծիքը կապի ենց նույն Cambridge-ի համալսանի հետ, այլ ոչ թե Նյուտոնի հայրական փոքրիկ տնակի հետ, ավելի ուշ Trinity College-ի Mastery IQ-ում խնձորի ծառ տնկեցին եւ հիմա բոլոր հյուրերին այդ խնձորի ծառն են ցույց տալիս, ասելով, սա այն ծառն է, որտեղից խնձոր ընկավ եւ այլն եւ լեգենդ։ Ասածս հետեւյալն է, որ ինքնամեկուսացումը կամ տանը մնալով մանավանդ այս պայմանում դուք հոյակապ հնարավորություն ունեք եւ մտածելու եւ սովորելու եւ ձեզ զարգացնելու եւ գուցե նաեւ Նյուտոնի նման հանճարեղ մտքերով վերադառնալու համասարան։ Եվ մեկ կամ երկու տարի համասարանում դառնաք ոչ թե արդեն սովորական ուսանող, այլ նույն հենց դոցենտ կամ պրոֆեսոր։ Այնպես որ ձեզ քաջալերում եմ, կորոնավիրուսի գոյությունը ընդունեք որպես երևույթ, որը անհրաժեշտ է, վստահ լինեք, որ հաղթահարելու ենք բոլորով միասին։ Սակայն լավ հիշեք, որ դրա համար ձեզնից յուրաքանչյուրը պետք է իր հստակ նպատակը ունենա այս մեկ կամ մի քանի ամսվա համար, թե ինչով է զբաղվելու։ Միաժամանակ լինի կարգապա, որտեղ եթե երիտասարդ եք, հեշտությամբ կարող եք վիրուսը տանել, բայց մի մոռացեք, որ լինելով վիրուսակիր, դու կարող եք ձեր շրջապատի մոտիկներին, հարազատներին, բարեկամներին, որոնք ավելի զգայուն են առողջության կամ տարիքի բերումով վարակել նրանց եւ մեծ խնդիրներ առաջացնել։ Հետևաբար կազմակերպվածությունը, կարգապահությունը շատ էական եւ վերջապես պատասխանատվության զգացումով վերաբերվեք ոչ միայն մեր երկրին, ազգին եւ առողջական մեծ խնդրին, այլ նաեւ ինքներդ ձեզ։ Դա ձեր ամենաթանկ, արժեքներից մեկը ձեր ժամանակն է, իսկ եթե մեկ ամիս նստած ես տանը, մանավանդ եթե աշխարհի հետ կապված ես վիրտուալ ձևով, լավագույն ձևով պետք է օգտագործես եւ ես մտածեցի գուցե լավ գաղափարեն ձեր հետ կիսվել որոշակի մտքեր եւ ձեզ առաջարկել, որպեսզի համագործակցենք։ Դուք վստահ եմ բոլորդ իմ նման մի քիչ մաթեմատիկա գիտեք, մի քիչ ֆիզիկա, մի քիչ էլ ծրագրավորում։ Եվ այդ մի քիչը բավարար է ձեզնից յուրաքանչյուրին, ուրեմն բոլորս եկեք համեստորեն գնահատենք մեր հնարավորությունները, որպեսզի կարողանանք մտածել նաև հենց նույն կորոնավիրուսի մասին կամ ընդհանրապես նոր էս աշխարհում տարածվող գլոբալ ռիսկերի մասին։ Բացատրեմ ինչու։ Եթե խոսում ենք կորոնավիրուսի մասին եւ եթե մեր հայացքն ենք ուղղում դեպի պատմություն, ապա հայտնաբերում ենք, որ հիվանդությունները, մասշտաբային հիվանդությունը եղել են բոլոր հազարամյակներում եւ տարել են միլիոնավոր մարդկանց կյանքեր։ Եվ ինչպես ասեցի, քանի անտիբիոտիկները չեն հայտնաբերվել, ուրեմն նույն բակտերիայի դեմ պայքարի ձևը եղել է մեկուսացումը կամ հեռացումը, հանրային հեռացում։ Սակայն այսօր, եթե հետ նայելու ենք վերջին 20, նույնիսկ 30-40 տարին կորոնավիրուսի, այսինքն COVID-19-ի նկատմամբ մեր վերաբերմունքը լրիվ ուրիշ է։ Արդյոք այդ վիրուսն է շատ տարբեր։ Այո, տարբեր է, որտեղ բոլոր վիրուսները իրականում գոյություն ունեցող վիրուսների մուտանտներ են եւ հետեւաբար մուտանտ են նոր որակ են իրենց հետ բերում։ Եվ շատ հաճախ իրենց մուտացիան կապված է մեր գործնեության հետ, մեր սխալ գործնեությանը, բակտերիայի դեպքում հիգենայի բացակայության, իսկ վիրուսների դեպքում, երբ որ մարդիկ ոչ սխալ, ոչ ճիշտ ձևով շփվում են բնության հետ, կենթանիների հետ, ինչպես գիտեք, շատ վիրուսներ կապված են, ասենք,
խոզերի, կապիկների, հավերի եւ այլն։ Եվ չղջիկների հետ։ Հետևաբար մենք էլ մեր ներդրումը որպես մարդիկ, կարևոր չի որ երկրում, ունենք նոր մուտացված վիրուս ստեղծելու մեջ։ Եվ նրանք տարբեր են, բայց էական տարբերությունը դա չէ։ Էական տարբերությունը նրանում է, որ այսօր աշխարհն է տարբեր։ Եվ այդ աշխարհը ես երկար տարիներ դրա մասին մտածել եմ, փորձել եմ նույնիսկ մաթեմատիկա կիրառել այդտեղ, անվանում եմ քվանտային։ Քվանտային այն իմաստով, որ այսօրվա աշխարհում տեղի ունեցող process-ները, այսինքն երկրագունդը վերցնեք, դասական չեն, որտեղ արագություններն են տարբեր, մենք շատ հաճախ շատ մեծ արագությամբ ենք տեղափոխվում նյութապես։ Երկրորդը մեր կոմունիկացիան լույսի արագությամբը, երրորդը քվանտային այն իմաստով, որ հին մոտեցումներ լինի քաղաքականության մեջ, տնտեսության հարաբերությունների մեջ, համարյա չեն աշխատում, այլ նոր ձևեր են ստեղծվում։ Դրա պարզ օրինակները այսօր հետևյալն է քաղաքականության մեջ, օրինակ կոմունիկացիայի ձևը հեռուստատեսությունը չի, կամ ռադիոն չի, կամ փողոցային միտինգը չի, ավելի շատ ասենք պարզ գործիքն է, եւ ինչքան հնարավոր է կարճ եւ ասենք լակոնիկ ենթադրենք Twitter-ը, որ շատ քաղաքական գործիչներ օգտագործում են։ Տեղի են ունենում, ասենք, զվարճանքի, ժամանցի եւ միաժամանակ քաղաքական գաղափարախոսության մերձեցման process-ներ։ Հետևաբար նաեւ գլոբալ ռիսկերը ձեռք են բերում որոշակի քվանտային բնույթ իրենց տեսակով, այսինքն նրանք դասական իմաստով կանխատեսելի չեն, թե օրինակ եթե վիրուսը սկսում է Չինաստանում, հաջորդ երկիրը որտեղ է։ Իտալիայում է, կամ ենթադրենք Ֆրանսիայում։ Ցանից ամիսներ առաջ իմ ելույթներից մեկում, երբ որ ես խոսում էի, ոչ Հայաստանում, խոսում էի քվանտային աշխարհի մասին, որպես օրինակ բերեցի, որ Չինաստանում հաճախ են վիրուսային հիվանդություն ստեղծում, այ եթե հիվանդությունը սկսում է ենթադրենք Չինաստանում, հաջորդ երկիրը կարող է լինել, ասենք, Արգենտինան եւ Իտալիան։ Իհարկե, սա կանխատեսում չէր կամ կազմակերպում չէր, նույնպես քվանտային process-ը, երբ որ ես պատահական բառեր ասեցի եւ այսօր դրանք իրականություն են։ Իհարկե, կարող եք սա սարքել կոնսպիրացիայի տեսություն, որ ես գիտեի, որ Չինաստանում կլինի, կգա Իտալիա, բայց իհարկե սա ընդհանրապես քվանտային պահվածք է մարդու։ Քվանտայինն իրենց պահվածքով նաեւ ֆինանսական ռիսկեր աշխարհում, որտեղ փոքրիկ կամ մեծ քաղաքական կամ տնտեսական, ուրեմն, շարժումները ստեղծում են գլոբալ անհավասարակշռություն։ Այսօր ինչ որ տեղի է ունենում և ֆինանսական շուկայում, և նավթի շուկայում, իհարկե ձևի մեջ ունեն նաև քվանտային բնույթ։ Քվանտայինը նաև նույնիսկ տերորիզմը այսօր, որտեղ տերորիզմը դա, ասենք, կազմակերպված զինվորներ չեն, որտեղ գտնում են ֆիզիկապես ինչ որ երկրում, և եթե նրանց դեմ պայքարը, չպիտի գնանք այդ երկրում, ոչնչացնենք իրենց, ասենք, այդ մվատ մարդկանց ձերբակալեն կամ բան, որովհետև այդ գաղափարախոսությունը կարող է գրավիչ լինել շատ երիտասարդների համար, լինի ծայրահեղ, ասենք, քրոնական գաղափարախոսություն կամ որևէ այլ գաղափարախոսություն, եւ եթե անհատը պատրաստ է դրան, ապա աշխարհի ցանկացած կետում վիրտուալ աշխարհի միջոցով կարող է եւ կրթվել, եւ պատրաստվել, եւ նույնիսկ տերորիստական ակտ կատարել առանց որևէ կապ ունենալու մի ամնացած մարդկանց։ Հետեւաբար մենք նոր աշխարհ ենք եկել, եւ այդ աշխարհի մեջ իհարկե հիմնական ներդրումը դա նոր տեխնոլոգիաներն է, եւ նոր տեխնոլոգիաները, դրա մասին երբ որ խոսում ենք հաճախ 4-րդ ինդուստրիալ հեղափոխության մասին, նկատի ունենալով, եթե հետ գնանք 3 դար, ասենք ամեն դար միջինացված, եթե կապենք ինդուստրիալ հեղափոխության հետ, առաջինը այն դեպքում է, երբ որ մենք մարդիկ սովորեցին, օրինակ, վառվող իրերից, ասենք փայտից, ածուխից ստացված էներգիան ձևափոխել եւ տեղափոխել մեխանիկական շարժման էներգիայի։ Երկրորդը ավելի շատ կապված էր էլեկտրականության հայտնագործության հետ, եւ երրորդը կապված էր, այսպես ասած, թվային հեղափոխությունների համակարգիչների հետ, եւ հիմա կա 4-րդը, խոսվում է դրա մասին։ Սակայն դրա հետ համաձայն չեմ, որովհետեւ ես կարծում եմ 4-րդից հետո 5-րդը չի լինելու, որովհետեւ 4-րդից հետո մենք շատ ավելի արագ ենք զարգանալու, եթե փորձեմ նկարագրել ինդուստրիալ արդյունաբերական հեղափոխությունները, մոտավորապես ասենք 100 տարի կամ ավելի քիչ հեղափոխություն, այսինքն գիտական հայտնագործություն, որը վեր է ածվում արդյունաբերական մոդելի, եւ հետո սկսում է տնտեսությունը զարգանալ, ու կարող եք ասել տնտեսության ծավալը, չափը, մարդիկ, ֆինանսները։ Հետո նորից փուլային անցում է տեղի ունենում, որտեղ նոր հեղափոխական գաղափարք է, հետո նորից աճ կա։ Բայց 4-րդից հետո ես կարծում եմ, քանի որ 4-րդը հիմնված է 20-րդ դարի սկզբում
մաթեմատիկոսների, ֆիզիկոսների կողմից կատարված հանճարեղ հայտնագործությունների վրա, որը խոսքս վերաբերվում է եւ քվանտային մեխանիկային եւ նաեւ բխող քվանտային քիմիային բիոլոգիայի զարգացմանը, մեր ընդհանրապես հնարավորությունների բացմանը եւ այն գիտելիքները, որ 20-րդ դարի սկզբին այդ հանճարեղ ֆիզիկոսների, մաթեմատիկոսների, քիմիկոսների կողմից, կենսաբանների կողմից հայտնագործվեցին, մենք հիմա փաստորեն այդ ամբողջ process-ի արդյունքն ենք վայելում, կամ որոշ դեպքերում նաև չենք վայելում, որովհետև միջուկային process-ների հայտնաբերումը բերեց և միջուկային էներգիայի օգտագործմանը և մեր գիտելիքների խորացմանը և իհարկե նաև ատոմային ռումբի։ Եվ ցանկացած տեխնոլոգիա ի վերջո լավը կամ վատը չի կախված է թե ով և ինչպես և երբ ինչպես է օգտագործում։ Հետևաբար իմ թեզը հետևյալն է, որ մենք թևակոխել ենք մի նոր process, որտեղ և տնտեսական և տեխնոլոգիական զարգացումը ավելի նման է լինելու էքսպոնենտի, և այդ process-ը ես անվանում եմ R evolution, այսինքն rapid evolution, այսինքն ոչ թե 4-րդ, հետո 5-րդ կլինի, ինչպես նկարագրեցի փուլային անցումներով, այդ փուլերը իրար կսերտաճեն և կունենանք շատ արագ process-ներ։ Եվ դրա արդյունքում մենք ունենք այսօր տեխնոլոգիաներ, որոնք ընդամենը 10-20 տարի առաջ բան են, ֆանտաստիկա է ընդվում, այսինքն եթե 20 տարի առաջ ասեիր, որ դու փոքրիկ գործիքով լայվ խոսելու ես ավստրալացու հետ, մատիկ կծիծաղին, ձեզնից շատերը 20 տարեկան եք, դրա համար չեք նկատում դա, բայց եթե գնանք հետ ձեր ծնողներին և ձեր պապերին և հայրերին, ապա նրանց համար այս բոլորը իհարկե զարմանալի է թվում և անհնարին, որովհետև չէր կարող մարդկությունը մտածել, որ ամբողջ աշխարհը, օրինակ, օպտիկական մանրաթելով կարող է պատված լինի, դարձնալ մի ամբողջ մարմին, որը հնարավորություն կտա ստեղծել համաշխարհային վիրտուալ աշխարհ։ Դրա արդյունքները տարբեր են, ինչպես ասեցի, և նոր տեխնոլոգիաներ, և իհարկե մեր բոլորի համար զարգացման ճանապարհը, որպեսզի տեսնենք, թե հաջորդ փուլը ո՞րն է։ Հաջորդ փուլը իհարկե արհեստական բանականության, մաթեմատիկական մոդելավորման, մեխանիկական ուսուցման հետ է կապված եւ այլն, եւ բիոլոգիայի, կենսաբանության հետ կապված, այսինքն հեղափոխությունները, որ մեզ սպասվում են բժշկության, գենետիկայի մնացած ոլորտներում, լինելու են ֆենոմենալ, աներևակայելի։ Եվ դա մենք պետք է պատրաստ լինենք, եւ կարծում եմ մենք վաղվա համար ոչ թե պարզ ծրագրավորող պետք է պատրաստենք, այլ մաթեմատիկոս մոդելավորողներ, որոնք կարողանան մոդելավորել ապագան, մաթեմատիկոս, ֆիզիկոս, որովհետև այսօրվա գիտության պայմաններում ինձ համար ես չեմ պատկերացնում մարդիկ, այսինքն տաղանդավոր մարդիկ, որոնք համապատասխան կրթություն և գիտելիքներ ունեն և կարող են խնդիրներ լուծել, այսինքն մեզ պետք են մարդիկ, որոնք կարող են ամենաբարձր մակարդակով մոդելավորեն և խնդիրները լուծեն։ Հայաստանի համար դա անհրաժեշտ է։ Եվ ես ուրախ եմ, որ դուք հենց այդ սերունդն եք, որ դրանով պետք է զբաղվեք։ Հիմա ինքնամեկուսացումը կա, ձեզնից յուրաքանչյուրը հնարավորություն ունի կրկնել այն, ինչ որ Իսահակ Նյուտոնն է արել, և ուսում եմ, որպեսզի կարողանանք ինչ-որ ձևով շփվել իրար հետ։ Եվ այդ իմաստով ուզում եմ առաջարկել, որպեսզի միասին մտածենք կոնկրետ խնդրի մասին։ Իհարկե խնդիրները բազմաթիվ են, բազմասան են և գրավիչ են շատ խնդիրներ, բայց քանի որ այսօր մենք բոլորս և աշխարհը զբաղված է կորոնավիրուսով, ես ուզում եմ առաջարկել, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը մտածի և ինչ որ ձևով կորոնավիրուսի հետ կապված մաթեմատիկական մոդելավորման խնդիր լուծի։ Եվ որպես օրինակ կարող եմ բերեմ, այսպես ասած, շատ պարզունակ մի օրինակ, տրիվիալ օրինակ, թե ես ինչ եմ առաջարկում, և խնդրում եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը կամ այդ տրիվիալ օրինակը կարող է վերցնել և զարգացնել, կամ ավելի հետաքրքիր գաղափարով, ալգորիթմով հանդես գա և առաջարկություն անի։ Ընդ որում չեմ ուզում սահմանափակել միայն այն խնդրով, որը ես ձևակերպում, դու կարող եք ցանկացած խնդիր, որը կապված է գլոբալ ռիսկերի հետ, դրա մոդելավորման հետ, գրեք, կարող եք գրեք ինձ մի էջ, 10 էջ, եկեք պայմանավորվենք, ովքեր որ ցանկություն կունենան այդ տնային աշխատանքը կատարելու, անեն և ուղարկեն ինձ, վերջնաժամկետը համարենք արտակարգ դրության ավարտը, ինչպես որ արդեն գիտեք ձեր ուսումնառության ընթացքում, որ սովորելու լավագույն ձևը դա ցանկացած քեզ տրամադրված գաղափար կամ նույնիսկ գրված գրքում բացարձակ ճշմարտություն հարցականի տակ դնելն է, այսինքն ինքներդ հետ հարցրեք, որովհետև եթե Էյնշտեյնը և Իսահակ Նյուտոնը կարողացան, իսկ ինչու դուք չեք կարող։
իսկ ինչու դուք չեկավ հաջորդ քայլը անել, իսկ քայլերը դեռ հսկայական են եւ մաթեմատիկայում, ֆիզիկայում, կենսաբանությունում։ Ուրեմն խնդիրը բարձ հետեւյալ խնդիրն եմ առաջարկում եւ փորձեմ ձեզ նկարագրել, ասենք ամենապարզագույն մոդելը, որպեսզի ոչ թե որ դուք հենց այդ մոդելը վերցնեք, այլ որպես գաղափար, որպես ալգորիթմ, դուք կարող եք ցանկացած ալգորիթմ ձևակերպեք, էլեկտրոնային ձևով ուղարկեք ինձ եւ ես վստահեցնում եմ, որ ձեր բոլորի առաջարկությունները կկարդամ եւ ընդհանրապես ուզում եմ այս առաջարկությունը ոչ միայն դիմել այսօրվա մեր դասի մասնակիցներին, այլ բոլորին, ցանկացած ուսանողի, որը Երևանի պետական համալսարանի ուսանող է, ցանկացած ուսանողի, որ սլավոնականի, ամերիկյանի եւ ընդհանրապես ցանկացած հայ ուսանողի, որ Լոս Անջելեսում է, Մոսկվայի պետական համալսարանում է սովորում կամ որևէ ուրիշտեղ, կամ գուցե Trinity College-ում, Cambridge-ի համալսարանում։ Խոսքը վերաբերվում է կորոնավիրուսի հետ կապված, պրոցեսների հետ կապված մոդելավորման, մաթեմատիկական։ Եվ որպես օրինակ փորձեմ դերել այն մի պարզագույն մոդել, որը կարծում եմ ձեզնից յուրաքանչյուրը սա, ասենք, ոչ մի յուրօրինակություն չունի, ենթադրենք սա տարածքն է եւ ուզում եմ պարզագույն մոդելը նկարել։ Եվ բնական է պետք է մոդելը մտածել, ալգորիթմ ստեղծել եւ ես խնդրում եմ, որպեսզի արդյունքում նաեւ եթե հնարավոր է ծրագրավորեք եւ ծրագրավորման արդյունքում ունենաք լուծում, որը կարող է նաեւ վիդեոյի տեսք ունենալ, ինչպես իմ առաջարկված դեպքում։ Պատկերացնենք, սա տարածքն է ինչ-որ երկրի մոդել, պարզացրի։ Քաղաքացիները դրանք էս գնդիկներ են, որոնք անգույն են եւ շարժվում են որոշակի օրենքով։ Իհարկե քաոտիկ, տարբեր ուղություններով։ Եվ բնական է գալով գտնելով սահմանին անդրադառնում են նույնպես, ասենք, մեխանիկայի պարզ օրենքներին համապատասխան։ Սա ինչ-որ հանրություն է, ինչ-որ ձևով ապրում է այս հանրությունը։ Հիմա մտցնենք գաղափարը, ասենք, հիվանդության, եւ այդ հիվանդության գաղափարը կարող ենք մտցնենք, որ հիվանդացնենք մասնիկներից մեկ ներկեմ այդ կարմիր գույնով։ Այս կարմիր գույնով ներկված հիվանդ մասնիկը շարժվում է, եւ քանի որ շարժվում է այդ մասնիկը, շարժման ընթացքում բնականորեն պետք է հարվածի մյուս մասնիկներին, ուրեմն մտցնում ենք երկրորդ գաղափարը, որ ամեն հարվածի ժամանակ կարմիրի անգույնի հետ անգույնը փոխում է իր գույնը կարմիրի, այսինքն վարակվում է։ Եթե այս պրոցեսը որևէ տեղից սկսեմ, կախված նրանից, թե որտեղից եմ սկսել, ինչ արագությամբ են մասնիկները շարժվում, որոնք մենք կարող ենք կառավարել, ինչ որ ժամանակի ընթացքում եւ ենթադրենք ժամանակացույց տնեմ, ասենք 3 րոպե, 3 րոպեում կտեսնեմ այս վիրուսի տարածման պատմությունը, ինչպեսին այն կլինի։ Իհարկե վիրուսի տարածումը կախված կլինի մասնիկների շարժման արագությունից։ Որքան արագ են նրանք շարժվում, անքան արագ են իրար հարվածելու, հավանաբար, եւ որքան շատ են հարվածելու, այնքան շատ է վիրուսը տարածվելու։ Որքան դանդաղ են շարժվելու, այնքան դանդաղ է վիրուսը տարածվելու, որտեղ հավանականությունը իրենց բախումների ավելի դանդաղ է այդ պրոցեսը տեղի ունենալու եւ հետեւաբար վիրուսը ավելի դանդաղ է տարածվելու այս հասարակության մեջ։ Հիմա մտցնենք երրորդ կանոնը, որ կա բուժում։ Դա նշանակում է, եթե 180 վայրկյան է մեր ամբողջ կյանքը այստեղ, ապա մտցնենք հետեւյալ կանոն, ասենք ամեն վարակված մարմին 5 վայրկյանից հետո, 5 վայրկյանից հետո բուժվում է, որտեղ իմունիտետն է աշխատում, ուրեմն 5 վայրկյանից հետո, եթե այստեղ ինչ-որ կարմիր կա, 5 վայրկյանից հետո ինքը դառնում է կանաչ, եւ եթե կանաչը հարվածում է հաջորդ անգամ կարմիրին, արդեն չի վարակվում, սա կանոն է։ Եվ իհարկե այսպեսի մարմնին, եթե թողնենք կյանքի պատմությունը նայելու լինենք, հիմա արդեն կտեսնենք, որ ինչ որտեղից վիրուսը սկսում է տարածվել, որոշները դեռ վարակված չեն, մյուսները վարակված են, եւ հետեւաբար պրոցես է տեղի ունենում, որտեղ վարակվում են, հետո բուժվում են, եւ ինչ որ պահից հետ սկսած հավանաբար վիրուսը վերանում է եւ մնում են սպիտակները, որ դեռևս երբեք չվարակվեցին, եւ կանաչները, որոնք վարակվել են եւ բուժվեցին։ Հիմա իհարկե այս ամբողջ պրոցեսի արագությունը դուք շատ լավ հասկանում եք, որ կախված է լինելու շարժման արագությունից, այսինքն հանրային կոմունիկացիայի արագությունից, ծավալից։ Ինչքան արագ է տեղի ունենում այդ կոմունիկացիան, այնքան արագ ենք կարմրում, իսկ եթե կարմրեցինք բժշկության համար, որը լուծում է փնտրելու, դա վատ է, դրա մասին խոսեմ հիմա։ Վատ է շատ պարզ պատճառով, որտեվ իրականում մասնիկների թիվը սահմանափակ է
Եվ որոշ էլ գիտենք, որ այս վիրուսները, եթե պայմանական ուրեմն վարակված մարդկանց թիվը ժամանակի վրա դնելու լինենք, մոտավորապես գաուսյան այսպեսի պատկեր ենք ստանալու, և խնդիր են սրա մեջ է, որ եթե սա կար ժամանակում է, վարակված մարդկանց թիվը բավականաչափ մեծ է, ծանր հիվանդների թիվը մեծ է, հետևաբար հիվանդանոցները, որոնք կարող են սպասարկել հիվանդներին թիվը, այսինքն մենք ունենում ենք ստեղ լուրջ խնդիր։ Կա մոտեցումներ, որոնք առաջարկում ենք, որ այս պրոցեսը ավելի երկարացնենք, ավելի դանդաղացնեն, և դանդաղացման ճանապարհներից մեկը ինքնամեկուսացումն է, կամ այսինքն սոցիալական հեռավորության հեռավորություն ստեղծելու, այդ դեպքում վարակվածների թիվը ոչ թե այսպես է լինում, այլ ասենք այսպես, իհարկե այդտեղ մակերեսը պետք է լինի հաստատուն, կամ գուցե ավելի բախտավոր ես այսպես, ենթադրենք։ Մոդելը կարող ես շարունակես, սա իհարկե մաթեմատիկա է, իրական կյանք չի, բայց մաթեմատիկական մոդելը, որը ինչ-որ ձևով, ինչ-որ մակարդակի վրա արտացոլում է, ես կարող եմ որոշում ընդունեմ, օրինակ այս տարածքն է, ինչ-որ քաղաք է, փագեմ։ Դա ինչ է նշանակում, ստեղ փագելով մասնիկները կարող են ստեղ մտնել, եթե մի հատ կարմիր մտավ, արդեն կկարմրացնի, եթե բոլ կարմինները կողքերը խփեցին չմտան, ուրեմն սա այն է, ինչ որ զանազան պետություններում անում են, Չինաստանում, որոշ բանը քաղաքը փակեցին։ Եթե քաղաքը լրիվ փակես, այդ դեպքում ստեղ բոլորը սպիտակ կմնան, բայց եթե մասնավոր ես փակում ես քան, հավանականություն կա, որ վարակը կտարածվի, կամ եթե ավելի մասնավոր ես փակում, այսպես ավելի մեծ է հավանականությունը, որ նաև այստեղ կտարածվի, բայց բոլոր դեպքում այս գործոնը հետաքրքիր է, և կարելի է որպես մոդել նայել իրեն, որ եթե մեկուսացնում ես, գյուղ քաղաք փակում ես իրեն, մոդելը ինչպես է աշխատում, մեզ հետաքրում է իրականում այս վիդեոն, այսինքն ինչպես է զարգացումը տեղի ունենում նույն 180 վայրկյանների ընթացքում պայմանական, այսինքն թե որտեղ ինչպեսին կարող է լինել։ Հիմա իմ բերած օրինակը ընդամենը բարձագույն մոդել է, դու կարող եք այդ մոդելը վերցնեք և շարունակեք, և ասենք իմ հայտնագործությունը չի, կարող եք վերցնեք, շարունակեք, որովհետև շատ բաներ կախված են լինելու և այդ տարածաշրջանի այս մոդելում ձևից, եթե ասենք քառակուսի է ու անկյունը պատահական ձև ունի կամ շրջան է վերցրած, կախված է արագությունից և այլն, և բազմաթիվ պարամետրներ, բայց սա ընդամենը ձեզ առջև խնդիր դնելու օրինակ է, դու կարող ես լրիվ ուրիշ խնդիր դնեք, լրիվ ուրիշ լուծում փնտրեք, և իրականում լրիվ ուրիշ լուծում գտնելով նաև համապատասխան ալգորիթմը ունեն, առաջարկեք։ Եվ իմ առաջարկը ձեզ է վերաբերում Երևանի պետական համալսարանի և Հայաստանի բոլոր համալսարանների ուսանողներին, որոնք հետաքրքրված են նման տնային աշխատանքով կամ մրցույթով, որտեղ լավագույն 3-ը, 3 աշխատանքները կստանան նախագահական մրցանակ։ Եվ խոսքը վերաբերվում է բոլոր համալսարանին, և ոչ միայն հայաստանյան, այլ նաև Հայաստանից դուրս, բնական է Արցախը, բայց նաև այն հայ ուսանողները, որոնք գտնվում են Ռուսաստանում, Ամերիկայում կամ Ֆրանսիայում։ Հետևաբար իմ առաջարկը կարող եմ նաև երկու բառով ռուսերեն ձևակերպել, որ задача очень простая сделать свой маленький вклад в моделирование вот этого процесса распространения коронавируса. Եվ անգլերեն, որ there'll be presidential prize for the best 3 solutions for modeling of any process related to COVID-19. Շատ լավ, այսքանը։ Հուսամ ինչ-որ ձևով ձեզ հետաքրքրեց, չնայած օրինակս վերած շատ պարզ օրինակ է հասարակ, բայց ես ձեզնից շատ ավելի խելացի, շատ ավելի բարդ և հետաքրքիր լուծումներ եմ ձեզնից սպասում, ձեզնից յուրաքանչյուրից։ Հասցեն ունեք, ուարկեք, ձեր ընկերներին էլ քաջալերեք, և եթե լուծումներ գտնվեն, վստահ եմ, ուրեմն մրցանակից ուրախ կլինեք, չեմ ուզում ասեմ մրցանակը ինչ է, բայց ուրախ կլինեք։ Շատ լավ, եթե հարցեր կան… Ես մի բան կուզում եմ ասել, ձեր նշած խնդիրը, իրականում այս ձևակերպում ծրագրավորման տեսանկյունից, հա, ասենք XY կոորդինատով ինչ-որ շարժում է, հա, այդ ոնցոր հնարավոր է մոդելավորել, որ մեծ քանակությամբ մասնիկների համար աշխատի, ասենք 3 միլիոն, հա։ Չէ, սկզբի մոդելը պարտադիր չի 3 միլիոն լինի, մոդելը կարող լինի 100 մասնիկ կամ ասենք 300 մասնիկ, կարևոր չի, թե իրականում մոդելն ենք խոսում տվյալ պահին, բայց սկսենք պարզից դեպի բարդը, ոչ թե հակառակը, լսում եմ, խնդրեմ։ Հա, բայց ես մտածում եմ, օրինակ ինչ-որ ձև հնարավոր լիներ մարդկանց location-ը track անել, ասենք չգիտեմ, Yandex-ի նավիգատորով կամ ինչ-որ ձև,
Երևի հնարավոր է։ Խնդրեմ, առաջարկեք։ Դուք կարող եք լրիվ ուրիշ բանի մասին խոսեք, թե ասենք Yandex կամ տիեզերական կապը ինչպես օգտագործեն։ Եթե ձեր մեջ կան կենսաբաններ, կարող եք առաջարկեք, թե ինչպիսի լուծումներ կան։ Հիմա Միացյալ Նահանգներում հայտարարվեց, Եվրոպայում էլ, Բրիտանիայում էլ, Ֆրանսիայում էլ, որ օրինակ կան բաղադրիչներ, որ մեզ հայտնի են եղել, օրինակ մալարիայի դեմ պայքարում խինինը։ Այդ խինինը ինչ էր անում, խինինը ընդհանրապես մարդկային օրգանիզմում, մալարիան նույնպես վիրուս էր, խինինը, որ հայտնաբերել են 100 ավելի տարի առաջ, Աֆրիկայում ճանապարհորդող ուրեմն գաղութատերները, որպեսզի չվարակվեն այդ վիրուսից, պարզվում է, որ խինինը օգտագործելից վիրուսի տարածման արագությունը մարդու մարմնի օրգանիզմում սկսում է դանդաղել։ Եվ սա համար պետք չունես հսկայական համասարանական սարքավորումների, այլ վիճակագրությունը նայել, ուզեմ ձեր ցանկացած առաջարկ լինի, ձեր ասած Yandex-ը լինի, կամ ասենք տիեզերական կապը օգտագործում։ Ես ուղղակի օրինակ բերեցի, որ սրա վրա պետք չի կենտրոնանալ, կամ ձեզնից մեկը, եթե ուզում ես օրինակը վերցնել և ավելի զարգացնել, ուրախ կլինեմ։ Ցանկացած լուծում, որը կապված է այսօրվա վիճակի հետ, որ արդյունք կլինի ձեր Իսակ Նյուտոնի նման ինքնամեկուսացման, ուրախ կլինեմ տեսնելու և լսելու։ Եվ ես ձեզ կուզենայի որպես ապագա գործընկերներ ներկայացնել այն ծրագիրը, նախաձեռնությունը, որ ես սկսել եմ, կոչվում է ATOM, Advanced Tomorrow, որի նպատակն է օգնել Հայաստանին դառնալ զարգացած երկիր արհեստական բանականության ոլորտում, և տվյալ դեպքում ատոմի գաղափարը հետևյալն է՝ միջազգային լավագույն փորձել, որ կապված են մեծ ընկերությունների հետ, սկսած Apple-ից, Microsoft, Dassault և այլն, բերել Հայաստան, ստեղծել փոքր լաբորատորիաներ ձեր նման երիտասարդների հետ միասին, որպեսզի այդ միջազգային փորձը արհեստական բանականության ոլորտում Հայաստանում զարգանա, որտեվ պետք չի մենք անիվը նորից հայտնաբերենք։ Եվ կարող եմ ձեզ տեղյակ պահել, որ մոտավորապես 15-ից ավել մեծ ընկերությունների հետ նախնական կամ ուղղակի արդեն ստորագրված պայմանավորվածություններ կան։ Բայց իհարկե այդ բոլորը արվում է ձեր համար, որտեվ դուք եք այդ ապագան, դուք եք ոչ միայն մեր երկրի ապագան, այլ ընդհանրապես նոր տեխնոլոգիաների ժամանակակից գիտության ապագան դուք եք, այնպես որ ձեր հետ կուզենամ այդ երկխոսությունը պահել։ Ձեզ բոլորից շնորհակալություն և հաջողություն եմ մաղթում, սպասում եմ ձեր հոդվածներին, ստեսություն։ Հաջողություն։ Ստես։